Մերձավոր Արևելքում շարունակվող պատերազմը արդեն նոր իրավիճակ է ստեղծել նավթի տեղափոխման համաշխարհային պրակտիկայում։ Իրանը Հորմուզի նեղուցում նոր անցակետ է ստեղծել, նավթային տանկերները ստիպված են վճարել միլիոններ հսկիչ կետով անցնելու համար։ Նոր երթուղին վերահսկում է Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը։ Մասնագետները դա անվանում են Թեհրանի վճարովի անցակետ, պատերազմից առաջ նեղուցով օրական 110 նավ էր անցնում, այժմ 10-ից քիչ։ Նավերը ստիպված են անցնել Քեշմ և Լարաք կղզիների միջով։ Այդ տարածքը գտնվում է իրանական ջրերում, 25 նավ արդեն օգտվել է այս երթուղուց։ Իրանական պաշտոնյաները պնդում են, որ սա իրենց իրավունքն է, նրանք պատրաստվում են օրենք ընդունել վճարները պաշտոնական դարձնելու համար։ Իրանը պահանջում է ճանաչել իր ինքնիշխանությունը նեղուցի նկատմամբ, սա կարող է հիմնովին փոխել նավթի համաշխարհային տրանզիտի մինչ պատերազմը եղած պատկերը։ Այժմ այն մասին, թե ինչ ենք պատմելու վայրկյաններ անց։ Թրամփը մինչև ապրիլի 6-ը դադարեցրել է Իրանի էներգետիկ ենթակառուցվածքներին հարվածները։ Օդանավակայանները փակման եզրին են։ Արդյոք արդյունավետ կլինի օդանավակայաններում քաոսին վերջ տալու Թրամփի ժամանակավոր լուծումը։ Կանաչ լույս Թրամփի ներգաղթային քաղաքականությանը։ Օձերը Կալիֆոռնիայում ակտիվացել են մասնագետների զգուշացումներն ու խորհուրդները։ Սպիտակ շնաձուկը Կալիֆոռնիայի ափերին։ Հակաչավեսյան շարժումը դարձել է համաամերիկյան, ինչ է փոխվել Կալիֆոռնիայում։ Թրամփի ստորագրությունը կլինի ամերիկյան դոլարի վրա։ Իրանական թիմերը ֆուտբոլային բոյկոտի ճանապարհին։ Հետաքրքիր նորություններ ունենք նաև մեր Facebook-յան էջում, դեպի լուսին թռիչքի նախնական օրն արդեն հայտնի է։ Օսկարը լքում է Հոլիվուդը, որտեղ կանցկացվի հաջորդ մրցանակաբաշխությունը և Գիլգո լողափի սարսափելի գաղտնիքը բացահայտվել է։ Այսքանը թողարկման առաջին հատվածում, երկրորդ հատվածում Մանու Հարությունյանը ամենահետաքրքիր փաստերն է առանձնացրել ԱՄՆ հերթական նահանգի Թենեսիի մասին։ Դրանց թվում պատմելու է նաև, թե ինչով է 14,000 քարանձավ ունեցող այս նահանգը գրավում միգրանտներին։ Բարև ձեզ, դուք միացել եք Glendale News-ին, ես Լենա Կարապետյանն եմ և ինչպես միշտ ձեզ կներկայացնեմ Ամերիկայում տեղի ունեցող ամենաքննարկվող, ամենակարևոր ու ամենահետաքրքիր թեմաները պարզ ու հասկանալի ձևով։ Ձեր ակտիվությունը լայքերի և կոմենտների միջոցով մեզ համար պարզապես թվեր չէ, դա աջակցություն է, վստահություն և մեծ մոտիվացիա առաջ շարժվելու համար։ Իդեպ, եթե ունեք բիզնես Ամերիկայում և ցանկանում եք ձեր ծառայությունները կամ ապրանքները ներկայացնել հայկական լայն լսարանին, մենք բաց ենք համագործակցության համար։ Glendale News-ը փնտրում է հովանավորների և գործընկերների, ովքեր ցանկանում են աճել մեր համայնքի հետ միասին։ Մանրամասների համար կարող եք կապ հաստատել գրելով մեր Facebook-յան կամ Instagram-յան էջին, իսկ հիմա անցնենք այսօրվա ամենակարևոր թեմաներին։ Թրամփը Fox News-ին տված հարցազրույցում պնդել է, որ CIA-ի տեղեկությունների Իրանի առաջնորդ Մոջթաբա Խամենեյը գեյ է։ Իրանի օրենքներով նման հարաբերությունները խիստ պատժվում են։ Թրամփի պնդումներին իրանական կողմը պաշտոնապես չի պատասխանել։ Թրամփը հայտարարել է նաև, որ մինչև ապրիլի 6-ը դադարեցնում է հարվածները Իրանի էներգետիկ ենթակառուցվածքներին։ Նա ընդգծել է, որ դա անում է Իրանի կառավարության խնդրանքով։ Ըստ Թրամփի, Իրանի հետ բանակցությունները շատ լավ են ընթանում։ Պետքարտուղար Ռուբիոն հայտնել է դիվանագիտական հաջողությունների մասին։ Նա նշել է կոնկրետ առաջընթաց Իրանի հետ բանակցություններում, բայց հրաժարվել է բացահայտել մանրամասները։ Պետքարտուղարը բնութագրել է գործընթացը որպես անընդհատ ու փոփոխական։ Փոխարենը քննադատել է ՆԱՏՕ-ի դաշնակիցների դիրքորոշումը, հիշեցնելով ԱՄՆ-ի մեծ ներդրումը Ուկրաինայի պայքարում։ ԱՄՆ օդանավակայաններին սպառնում է մասնակի փակում, այդ մասին ահազանգում է TSA-ի ղեկավարը։ Ֆինանսական ճգնաժամը շարունակվում է արդեն 41 օր, շատ մասնագետներ հրաժարվում են աշխատանքի ներկայանալ։ Անվտանգության աշխատակիցների հեռանալու տեմպերը աճում են։ Մոտ 500 մարդ արդեն լքել է աշխատանքը։ Անվտանգության աշխատակիցների վրա հարձակումները հնգապատկվել են։ Իրավիճակը լուրջ մտահոգություն է առաջացրել իշխանությունների շրջանում։ Եթե առաջիկա օրերին ֆինանսավորման հետ կապված հարցերը չկարգավորվեն, ստիպված կլինեն ընտրել, թե որ օդանավակայանների աշխատանքներն են դադարեցվում, որ մյուսների գործունեությունը կարողանան ապահովել աշխատանքից դեռ չհեռացած մասնագետների ուժերով։
Թրամփը հանձնարարել է անհապաղ վճարել TSA-ի գործակալներին, նախագահը այդ քայլը համարել է արտակարգ իրավիճակ, Սպիտակ տունը դեռ չի հայտնել ֆինանսավորման աղբյուրը։ TSA-ի աշխատակիցները արդեն բաց են թողել մարտի աշխատավարձը։ Սենատի մեծամասնության ղեկավարը արձագանքել է նորությանը, նա ասել է, սա կարճաժամկետ լուծում է։ Սենատը չի կարողացել ընդունել DHS-ի ֆինանսավորման օրինագիծը, քվեարկությունը ձախողվել էր հինգշաբթի օրը։ Դեմոկրատները պահանջում են փոփոխություններ այսում։ Դրան համաձայն չեն Թրամփն ու հանրապետականները։ Թրամփի հրամանագիրը պետք է մեղմի օդանավակայանների ծանր վիճակը։ Դա կարող է լինել ժամանակավոր լուծում, վերջնական կարգավորման հեռանկար դեռ չկա։ Մինչ Թրամփը լուծումներ է փնտրում, ԱՄՆ օդանավակայաններում վիճակը բարդանում է։ Շատ օդանավակայաններ փոխում են ուղևորների համար հրահանգները։ 7 խոշոր օդանավակայաններ խորհուրդ են տալիս թռիչքից 3-ից 4 ժամ ավելի վաղ ներկայանալ։ Դաշնային վերաքննիչ դատարանը պաշտպանել է Թրամփի ներգաղթային քաղաքականությունը, խոսքը վերաբերում է առանց գրավի կալանքի պարտադիր կիրառմանը։ Այս որոշումը ազդելու է Մինեսոտայի և 6 այլ նահանգի վրա։ Դատարանի 3 դատավորից 2-ը կողմ են քվեարկել, նախկինում հարյուրավոր դատավորներ այս քաղաքականությունը հայտարարել էին անօրինական։ Անվտանգության նախարարությունը նախկինում այլ մեկնաբանություն ուներ, նրանք այժմ կալանքը տարածում են նաև երկրում բնակվողների վրա։ Իրավապաշտպանները այժմ գնահատում են իրավիճակը և հետագա քայլերը, դատարանի որոշումը նոր փուլ է բացում ներգաղթային օրենքների կիրառման մեջ։ Իրավական պայքարը շարունակվում է մի շարք նահանգներում, այդ թվում Կալիֆոռնիայում։ Այս վճիռը կարող է հիմք դառնալ նմանատիպ այլ գործերի համար։ Վենեսուելայի քաղաքացին դատական հայց է ներկայացրել Թրամփի վարչակազմի դեմ, նա պահանջում է 1.3 միլիոն դոլար փոխհատուցում։ Նրան ապօրինի ուղարկել են Սալվադորի Դաժանս Քոուդ բանդը։ Նա ձերբակալվել էր Թեքսասում իր ծննդյան օրը, ապա ինքնաթիռով տեղափոխվել Սալվադոր։ Ընտանիքը շաբաթներ շարունակ չի իմացել նրա գտնվելու վայրը։ Վենեսուելացին պնդում է, որ ենթարկվել է ծեծի և տանջանքների, նրան զրկել են բժշկական օգնությունից ու իրավաբանից։ Վարչակազմը պնդում է, որ ներգաղթյալները բանդայի անդամներ են, տուժածի եղբայրը հերքում է այդ մեղադրանքները։ ICE գործակալները անտեսել են տուժած վենեսուելացու փաստաթղթերը, նա ուներ օրինական մուտքի թույլտվություն և դիմում։ Թռիչքի ժամանակ նրան խաբել են, թե վերադարձնում են Վենեսուելա։ Սպիտակ տունը դեռևս չի մեկնաբանել այս միջադեպը։ Վենեսուելայի նախկին առաջնորդ Մադուրոն և նրա կինը շարունակում են կալանքի տակ մնալ։ Նրանք մեղադրվում են թմրանյութերի ապօրինի շրջանառության մեջ, փաստաբանները պահանջել են կարճել գործը։ Դատավորը մերժել է այդ խնդրանքը, դատավարությունը շարունակվում է։ Փաստաբանները պնդել են, որ ԱՄՆ-ն սահմանափակել է պաշտպանության ֆինանսավորումը, դա հաստատվել է։ Մադուրոին և նրա կնոջը չի թույլատրվել պաշտպանության համար գումարներ ներգրավել Վենեսուելայի պետական աղբյուրներից։ Եթե նրանք չկարողանան ինքնուրույն վճարել փաստաբաններին, ստիպված կլինեն օգտվել հանրային պաշտպանների ծառայությունից։ Մադուրոն և նրա կինը պահվում են Բրուքլինի խիստ ռեժիմի բանտում։ Դատականիստին մասնակցել են բեժ գույնի բանտային համազգեստով։ Նրանք չեն ընդունել իրենց մեղքը։ Մի քանի լուր տեղական լրահոսից Վենտուրա շրջանի Thousand Oaks քաղաքում ողբերգություն է տեղի ունեցել։ Բնակիչներից մեկը մահացել է օձի խայթոցից, կինը 5 օր պայքարել է թույնի դեմ։ Այս տարի գրանցվել է արդեն 4 դեպք, անցյալ տարի ընդհանուր թիվը եղել է 9։ Օձերը ակտիվացել են եղանակների վաղաժամ տաքանալուն զուգահեռ։ Ջերմային ալիքները խախտում են նրանց բնական ռիթմը և սողուններին դարձնում ավելի ակտիվ ու ագրեսիվ։ Շատերը չգիտեն, որ օձերը կարող են նաև լողալ, այնպես որ բաց ջրային ավազաններում ևս պետք է զգուշանալ օձերի հետ հանդիպումներից, քանի որ շոկ եղանակը օձերին հաճախ ստիպում է օրվա զգալի մասը ջրում անցկացնել։ Վտանգը պահպանվում է ոչ միայն Վենտուրա շրջանում, մարտի 20-ին Thousand Oaks-ում դեռահաս աղջիկ է խայթվել։ Նրան փրկել են ժամանակին տրված հակաթույնի շնորհիվ։ Փետրվարին մեկ այլ դեպք է եղել Իրվայնում, Քոստա Մեսայից, տղամարդը մահացել է օձի խայթոցից։ Փորձագետները տալիս են պարզ խորհուրդ՝ օձ տեսնելիս անհրաժեշտ է կենդանուն չանհանգստացնել։ Թողեք օձը հեռանա, ապա շարունակեք ձեր ճանապարհը։ Կալիֆոռնիայի Նյուպորտ Բիչում շնաձուկ է նկատվել, այն մոտ 8 ոտնաչափ երկարություն ուներ։ Ահազանգել են տարածքում գտնվող սերֆերները։ Փրկարարները անմիջապես փակել են լողափը, մեկ
մղոն տարածքը դարձել է արգելված։ Տարածքում գործում է նաև ուղղաթիռային հսկողություն։ Ափին տեղադրվել են նախազգուշական ցուցանակներ։ Բնակիչներին կոչ են անում լինել չափազանց զգույշ։ Նյուպորտ Բիչի փրկարարները վերահսկում են իրավիճակը։ Օրինջ շրջանի շերիֆի դեպարտամենտը նույնպես օգնություն է ցուցաբերել, գործի է դրվել հատուկ բարեկային նավ։ Հարևան գործակալությունները տեղեկացված են այս միջադեպի մասին։ Շնաձկների այցելությունը այստեղ հազվադեպ են լինում։ Անվտանգության նկատառումներով հայտարարվել է լիակատար զգոնություն, ոչ ոք չպետք է մոտենա ջրին մինչև նոր հայտարարությունը։ Լողափը կբացվի միայն ստուգումներից հետո։ Կալիֆորնիայի նահանգապետը ստորագրել է նոր օրինագիծ Սեզար Չավեսի օրը վերանվանելով գյուղատնտեսական աշխատողների օր։ Փոփոխությունը կատարվել է սեռական ոտնձգությունների մասին հրապարակված մեղադրանքներից հետո։ Անցյալ շաբաթ հայտնի էր դարձել Չավեսի կողմից կանանց եւ աղջիկների նկատմամբ կատարված բռնությունների մասին։ Նահանգային սենատը հաստատել է այս օրինագիծը երկկուսակցական աջակցությամբ։ Սա Կալիֆորնիայում Չավեսի անվան հետ կապված միակ որոշումը չէ։ Լոս Անջելեսը եւ այլ քաղաքներ նույնպես ջնջում են նրա անունը։ Ֆրեզնոյի պետական համալսարանում արդեն ծածկել են Չավեսի արձանը։ Թեքսասի եւ Քոլորադոյի քաղաքները նույնպես վերափոխել են իրենց միջոցառումները։ Այժմ շեշտը դրվում է ընդհանուր աշխատանքային իրավունքների պաշտպանության վրա։ Հակաչավեսյան շարժումը դարձել է համաամերիկյան։ Թրամփի ստորագրությունը կհայտնվի ԱՄՆ թղթադրամների վրա, Գանձապետարանի դեպարտամենտը հաստատել է որոշումը։ Սա պատմական առաջին դեպքն է գործող նախագահի համար։ Ստորագրությունը արվում է երկրի 250-ամյակի պատվին։ Ամերիկյան դոլարը տպագրվում է 1861 թվականից ի վեր։ Պատմականորեն թղթադրամներին լինում են գանձապետի եւ նախարարի ստորագրությունները։ Այժմ Թրամփը ավելացնում է նոր ավանդույթ եւս մեկ տեղ ամրագրելով իր ներկայությունը։ Ամերիկացիները շուտով կտեսնեն նոր դիզայնով դոլարները։ Թրամփը շարունակում է իր անունը թողնել տարբեր վայրերում։ Նրա անունը կրում են Քենեդի կենտրոնը եւ Խաղաղության ինստիտուտը։ Թրամփի անունը եւ դիմանկարը կհայտնվեն նաեւ ոսկե մետաղադրամների վրա։ Դրանք նույնպես նվիրված են երկրի 250-րդ հոբելյանին։ Մերձավոր Արևելքում շարունակվող պատերազմը ազդել է նաև մարզաշխարհի վրա։ Իրանի մարզական նախարարությունը արգելել է թիմերի մեկնումը, այսպես ասած, թշնամական երկրներ։ Արգելքը վերաբերում է նաև Track Tour ֆուտբոլային ակումբին։ Այն պետք է խաղար Սաուդյան Արաբիայում։ Նախարարությունը հայտարարել է, որ թիմերի ներկայությունը արգելված է մինչև հետագա ծանոթումը։ Պատճառը անվտանգության ապահովման անհնարինությունն է։ Թեման լուրջ է նաև աշխարհի առաջնության պարագայում։ Թեհրանը ցանկանում է տեղափոխել հանդիպումները ԱՄՆ-ից Մեքսիկա։ Նա խորհուրդ է տվել թիմին չայցելել ԱՄՆ անվտանգության նկատառումներով։ FIFA-ն մնում է իր որոշմանը, պնդելով, որ առաջնությունը անցկացվի ըստ ժամանակացույցի։ Այս պահին Թեհրանը դեռ վերջնական չի բոյկոտել աշխարհի առաջնությունը։ Այժմ եկեք տեսնենք, թե ինչ հետաքրքիր նորություններ են հրապարակված մեր սոցցանցերում։ ՆԱՍԱ-ն պատրաստվում է Արտեմիս 2 առաքելությանը։ Քենեդիի կենտրոնում տիեզերանավը պատրաստ է արձակման։ Ամենայն հավանականությամբ այն դեպի լուսին կթռչի առաջիկա չորեքշաբթի, սա կլինի դեպի լուսին առաջին թռիչքը 50 տարվա ընդմիջումից հետո։ Առաքելությանը կմասնակցեն 4 տիեզերագնաց։ Ծրագրի ընդհանուր արժեքը գերազանցում է 44 միլիոն դոլարը։ Լուսնային ծրագիրը նպատակ ունի կառուցել մշտական բազա։ Այն կօգնի ապագայում հասնել նաև Մարս մոլորակին։ Օսկար մրցանակաբաշխությունը շուտով կունենա 7 կնոջ սպանության մեջ մեղադրվող տղամարդը պատրաստվում է ընդունել իր մեղքը։ Դեպքերը հայտնի են որպես Գիլգո լողափի սպանություններ։ Մեղայականը սպասվում է ապրիլի 8-ին։ Նա նախկինում պնդել էր, որ անմեղ է։ Ենթադրյալ հանցագործը մասնագիտությամբ ճարտարապետ է, ամուսնացած է եւ ունի երեխաներ։ Սպանությունները կատարվել են 2010 եւ 11 թվականների միջև։ Զոհերի մարմինները գտնվել են Long Island-ի ափերին։ Յոյերմանը սկզբում մեղադրվել էր 3 սպանության մեջ, ավելի ուշ մեղադրանքները հասել են 7-ի։ Ապրիլին նախատեսված նիստը կդառնա այս պատմության վերջաբանը։ Լրահոսից ահա այսքանն էինք առանձնացրել, թողարկումը կշարունակի իմ գործընկեր Մանու Հարությունյանը, նա պատմելու է քարանձավների թվով ու վտանգավոր փոթորիկներով չեմպիոն համարվող Թենեսի նահանգի մասին։ Մանուն ձեզ կպատմի նաև այն մասին, թե ինչու հակառակ հաճախակի փոթորիկներին արժե այնուամենայնիվ Թենեսի այցելել։
Շուրջ 14,000 քարանձավ, եթե մրցույթ հայտարարվի, կարծում եմ ԱՄՆ նահանգների շարքում Թենեսին քարանձավների թվով առաջինը կլինի։ Բարև ձեզ, այսօր միասին բացահայտելու ենք ԱՄՆ հերթական նահանգին Թենեսիին վերաբերող ամենահետաքրքիր մանրամասները։ Քարանձավների թվից բացի այն չեմպիոն է նաև իր վտանգավոր փոթորիկներով։ Տորնադոներից ունեցած զոհերի թվով գրեթե միշտ եղել է վտանգավոր նահանգների տասնյակում։ Ամուր հանրապետական այս նահանգը ստեղծվել է 1796 թվականին որպես ԱՄՆ 16-րդ նահանգ։ Բարձր կենսամակարդակով այն համարվում է ԱՄՆ-ի ամենաէժան եւ հարմարավետ նահանգներից մեկը։ Գրավիչ միգրացիոն քաղաքականություն ունի, ընդհանուր եկամտահարկ երբեք չի գանձում, ինչի շնորհիվ Կալիֆոռնիայից եւ Նյու Յորքից մարդիկ զանգվածաբար այստեղ են տեղափոխվում։ Տնտեսական կյանքում տեսանելի տեղ ունի ավտոմոբիլային հսկա արդյունաբերությունը։ Այստեղ է գործում համաշխարհային մեծ ճանաչում ունեցող այնպիսի հսկա կազմակերպություն, ինչպիսին է աշխարհի ամենահայտնի եւ խոշոր միջազգային առաքման ընկերություններից մեկը՝ FedEx-ը։ Թենեսիում է նաև հայտնի Nissan-ի հյուսիսամերիկյան կենտրոնակայանը։ Այս նահանգում է գտնվում հանրահայտ Oak Ridge ազգային լաբորատորիան, որտեղ ստեղծվել են աշխարհի առաջին ատոմային ռումբի բաղադրիչները։ Թենեսին նաև բազմաթիվ նշանավոր մարդկանց հայրենիքն է։ Այստեղ են ծնվել քանթրի համաշխարհային լեգենդ Դոլի Փարթոնը, հոլիվուդյան հայտնի ռեժիսոր Քվենթին Տարանտինոն, դերասան Մորգան Ֆրիմանը եւ ճանաչված երգիչ Ջասթին Թիմբերլեյքը։ Իդեպ այս նահանգում է ծնվել նաև վայրի արևմուտքի հերոսներից մեկը համարվող Դեյվիդ Քրոքեթը, ով իր ողջ կյանքը անմնացորդ նվիրեց ամերիկյան մեծ քաղաքականությանը, զինվորից դառնալով գնդապետ, ապա նաև կոնգրեսական։ Զբոսաշրջության տեսանկյունից այս նահանգը բացառիկ հնարավորություններ ունի։ Նահանգի ամենապահանջված ու գեղեցիկ զբոսաշրջավայրերից են համարվում հանրահայտ Ջեք Դենիելս վիսկի թորման հին պատմական գործարանը եւ Դոլիվուդ հսկայական զվարճանքների այգին։ Նեշվիլում կարող եք այցելել քանթրի երաժշտության парքի սրահ, իսկ Չաթանուգայում Ռուբի Ֆոլս ստորգետնյա զարմանահրաշ ջրվեժը։ Այստեղ է գտնվում նաև մեծ ծխացող լեռներ ազգային պարկը, այն ԱՄՆ-ի ամենաշատ այցելվող արգելոցն է, որը տարեկան ավելի քան 24 միլիոն մարդ է այցելում, նահանգի համար ապահովելով լրացուցիչ $2 միլիարդ եկամուտ։ Զբոսաշրջիկներին չափազանց շատ է գրավում նաև Մեմֆիս քաղաքում գտնվող լեգենդար Գրեյսլենդը, Էլվիս Փրեսլիի հռչակավոր պատմական շքեղ առանձնատունը։ Թենեսին նաև հին Աթենքի Փարթենոնի ճշգրիտ կրկնօրինակն ունի, այն կառուցվել է հենց մայրաքաղաք Նեշվիլի կենտրոնում։ Թենեսին ունի նաև պատմության դաժան էջեր, օրինակ տեղաբնիկ չերոքիների բռնի տեղահանությունը, որին զոհ գնացին հազարավոր բնիկներ։ Այստեղ է կազմավորվել նաև ռասիստական Կու Կլուքս Կլանը, խոհանոցն աչքի է ընկնում շատ համեղ մեմֆիսյան բարբիքյուով եւ Նեշվիլի կծու հավով, իսկ ավանդական տոներն միշտ ուղեկցվում են վիսկիով ու երաժշտությամբ։ Նահանգն ունի բազմաթիվ տարօրինակ օրենքներ։ Պատկերացրեք, օրենքով կենդանիներից միայն կետին է թույլատրված մեքենայի պատուհանից դուրս ցատկել։ Արգելված է քնած ժամանակ մեքենա վարելը, անօրինական է համարվում, երբ կինն է տղամարդուն ժամադրում։ Որոշ բնակավայրերում էլ արգելված է մայթին թքելը։ Մենամարտերի մասնակցած անձանց արգելվում է երբևէ զբաղեցնել պետական պաշտոններ։ Թենեսին այն առաջիններից մեկն էր, որի բարի բնակիչները հազարավոր դոլարներ հանգանակեցին հայոց ցեղասպանությունը վերապրած հայ որբերին օգնելու համար։ Նահանգապետի պաշտոնական հռչակագրով Թենեսին դեռ 2004 թվականին պաշտոնապես ճանաչել ու դատապարտել է հայոց ցեղասպանությունը, իսկ արդեն 2015 թվականին նահանգային խորհրդարանն ընդունեց բանաձև նվիրված ապրիլի 24-ին։ Դե ինչ, ավարտին մոտեցավ ոչ միայն մեր հերթական հաղորդումը, այլև հերթական աշխատանքային շաբաթը։ Ձեզ ուրախ հանգստյան օրեր, իսկ մենք կշարունակենք հետևել անցուդարձին, որ հանգստյան օրերից հետո ձեզ ներկայացնենք ամենահետաքրքիրն ու ամենակարևորը։ Կհանդիպենք երկուշաբթի օրը, ինչպես միշտ ժամը 5-ին։ Հաջողություն։